Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը անդրադարձավ 2026 թվականին կայանալիք խորհրդարանական ընտրություններին։ Նախ ի ուրախություն ձեզ, նա էլ ձեզ է իր գանձը համարում, դուք ընդդիմությանն եք գանձ համարում, նա էլ որպես իշխանություն է ձեզ գանձ համարում, ասելով, որ այնքան եք տապալել ամեն ինչ, որ ընդդիմությունը մեծ շանսեր ունի, ավելին ձեր շանսերը զրո գնահատելով, ասաց, որ առնվազն երկու ընդդիմադիր ուժ կան, որ միասին կկարողանան ՀՀԿ-ին ջախջախել, մեկը իրենք են և մյուսը Սամվել Կարապետյանը։ Ինչ եք կարծում, արդյոք դուք այնքան գանձ եք ընդդիմության համար, որ կարող են ձեր սխալները ի ցույց դնելով ընդդիմությունը դառնալ իշխանություն, և Սամվել Կարապետյանն ու Ռոբերտ Քոչարյանը արդյոք կկարողանան ձեզ հեռացնել դաշտից։ Այդ հարցերի պատասխանը կտա ժողովուրդը։ Դուք ձեր շանսերը ինչպես եք գնահատում անձամբ դուք։ Գիտեք ինչ, Քաղաքացիական պայմանագիր կուսակցության 7-րդ համաժողովի հռչակագրում արձանագրվել է, որ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը 2026 թվականի խորհրդարանական ընտրություններում դիմելու է ժողովրդին, ընտրություններին մասնակցելու և քաղաքական գործունեության ձևով Հայաստանի կառավարման մանդատը ևս 5 տարի երկարացնելու հարցով։ Սա, ընդ որում, մենք դա անում ենք հռչակագրով, մենք դա արձանագրում ենք հռչակագրով։ Ինչ վերաբերվում է մեր շանսերին, մեր բոլորի շանսերի մասին գնահատականը կտա ժողովուրդը։ Այն, որ մենք գիտենք, որ ես ինքս ասացի, կուսակցության 7-րդ համաժողովի իմ ելույթում, որ այն քաղաքականությունը, որը մենք իրականացնում ենք և իրականացրել ենք 2021 թվականից ի վեր, այդ քաղաքականության հեղինակը ժողովուրդն է։ Այդ քաղաքականության հեղինակը մենք չենք, այդ քաղաքականության հեղինակը ժողովուրդն է, որը շատ ավելի իմաստուն է, քան ցանկացած քաղաքական գործիչ և կամ ցանկացած քաղաքական ուժ։ Այստեղ մի խնդիր ունի ժողովուրդը, որ ժողովուրդը մի միասնական ձեռք չունի, որ վերցնի և այդ ծրագիրը գրի, և նաև 2021 թվականի ընտրությունների քարոզարշավի արդյունքներով և հետագա հաղորդակցության արդյունքներով մենք ենք դարձել այն ձեռքը, որը ձևակերպել է այդ ծրագիրը իրական Հայաստանի գաղափարախոսության տեսքով և իրականացնում է այդ ծրագիրը։ Եվ ակնհայտ է ինձ համար, որ ժողովուրդը աջակցում է, պաշտպանում է այդ ծրագիրը։ Հակառակ դեպքում եկեք հետահայաց նայենք 2021 թվականից այս կողմ իրադարձությունները։ Իմիջիայլոց, եթե փաստորեն ըստ էության արվում է քաղաքական կանխատեսում, չէ՞։ Հիմա եկեք հետ գնանք, տեսնենք ինչ էին ասում այդ մարդիկ 2025 թվականի հունվարին, թե ինչ է տեղի ունենալու։ Ամեն օր գուժում էին, որ պատերազմ է լինելու և այլն, և այլն։ Ես ինչ էի ասում։ Ես ասում էի, Հայաստանի և Ադրբեջանի միջև չի լինելու պատերազմ, լինելու է խաղաղություն։ Գնանք 2024 թվի հունվար, տեսնենք ինչ էին ասում։ Այսինքն, ինչի համար եմ ասում։ Ասում եմ, որպեսզի դուք գնահատեք ոմանց կանխատեսելու ընդունակություններ։ Իրենք 2021 թվի ընտրություններին էլ էին այդ ասում, այդ չէին ասում։ Ասում էին, որ ձեր նշած անձը ասում էր, որ իրենք ասում էին, որ պարտվելու են ընտրություններում։ Ասում էին, որ քաղաքացիական պայմանագիրը հաղթելու է։ 2021 թվականի ընտրություններին այդ մարդիկ ամբողջ համոզվածությամբ ասում էին, որ իրենք հաղթելու են ընտրություններին։ Ճիշտ է, ասում էին, որ հաղթելու են, իրանք էլ գալու են, գնդակահարելու են, էս են անելու, են են անելու են։ Ինչ եղավ։ Ինչ եղավ։ Եղավ են, ինչ եղավ։ Հաղթեց ով։ Հաղթեց ժողովուրդը։ 100% կարող եք վստահ լինել, որ 2026 թվականի խորհրդարանական ընտրություններում հաղթելու է ժողովուրդը։